Շինմագնիտի հերթական պրոյեկտը, բայց ամենամեծը, 1400 քառակուսի։ Մեծ պահեստ առնելու, լիքը դարակաշարերով սենց հավաքելու եմ, երկու հարկ եմ սարքելու իրան, բարձր պատալոկներ ենք ապահովել, մինչև 6 մետր, պահեստը շատ մեծ նշանակություն ունի։ Դաժե մանրուքների համար պահեստը միշտ պետք է մեծ լինի։ Այնտեղ ունենալու ենք աշխատողների համար հանգստի սենյակ, առանձին իրենց համար հաց ուտելու տեղ, լվացարան, տեղը թողել ենք, որ կարող վերելակի կարիքը լինի, որ ապրանքները միանգամից երկրորդ հարկ բարձրացնենք։ Ամեն ինչը մտածել եմ նենց, որ հնարավորինս աշխատանքը ավելի կատարելագործված ու ավելի հարմար լինի ու մեր պարագայում կարողանա լավ արդյունք ցուցաբերի։ Սենց աստիճաններով բարձրանալու են կամ սալյակով ապրանքները հանելու են վերև, գույնը լրիվ սպիտակի մեջ ենք անելու, որ հետագայում ավելի լավ լուսավորություն կարողանանք ապահովենք ու լավ բարձրության հաշվին էլ ցուցադրությունը ավելի լավ ստացվի։ Ինքը համարյա մի 500 քառակուսյանոց սրահ ա լինելու, մի 5 անգամ ավելի մեծ սրահ, քան հիմա ունենք։